Ես Անգելանի հետ ասած մնացած տղաների հետ եմ եղել քիմիկների ռազմետքեն։ Ու ինչ որ վերաբերում է տղեկին, հոկտեմբերի հունվարի 9-ից տղեկի փոսը գտել ենք, հանել ենք փոսից ու ասվել է, որ միջև այդ միջև գտնելը ասում են, որ դիակներ չկա այնտեղ ու մտեք գտել ենք փոսը, կոնկրետ ես ու դրա հետ կապված հունվարի 9-ին փոսից հանել ենք դիակները, հունվարի 11-ին դենկայա գնացել, 11-12 ու միջև առ այսօր դենկան էր գալի, մի հատ ձեր, մի հատ ոտ ու տենց, բայց այսօր մենք որ դիակները բերել ենք, մեզ ասվել է, որ պետք է, ասենք 14 պարկը տեղավորվեր 4 մորգերում, որ այդ ոսկոնները մաքրվեր, լվացվեր եւ նմանատիպ ինչ որ արագացվեր այդ պրոցեսը դենկային։ Բայց այսօր մենք գնում ենք, մտնում ենք մորգերը, տղեկի դիակները ոնց բերել ենք, այտենց հողոտ ու ասենք պարկա 60-ը 2 հատ ոտկա, մեկը դենկայա գնացել, մեկը ոտ, ասվում է, որ այդ ոտը Իրանն է, բայց ասենք եթե ոտը չգիտես, դաժե ռոսկուրա, ոնց կարաս իմանաս, որ այդ տղունն է, ոմը որ գնում է դենկա ու ասենք պատճառը բանելով այսօր մի հատ է մորկա, որը որ պետք է գնանք նայենք, այդ չմիածինի, մեզի ասում են այդ մորգի դիակները գնացել է Հերացի, բայց խի ասենք այսօր ասում էին գանգ չկա, գանգերը գտել ենք, այսօր որոշել են, որ ատամիս պետք է դենկա վերցնեն, ասենք քանի ամիս անցել են նորեն որոշում, որ պետք է այդ հարցը տենց որոշվի, ասենք ոչ մեկ լուրջ չի վերաբերվում այս հարցին ու իրանք են նկատել են, որ ասենք մենք մեր բերած դիակների հետևից ընկած ման են գալի, որ ամեն ինչը պաշտաճ կերպով արվի, որը որ չի արվում, անգամ ոսկորները չի լվացվե, որը որ հիմա պարկերի մեջ որը նեխում է, հողի հետ նեխում է, հիմա ասենք կոնկրետ որ չեն զբաղվում, որ ասում են մորգերում է, անգամ դիակներ կա հենց հիմա, որ ասենք գտնվում է խալա ձենիկներում, բայց մորգի չէ, սառնարաններն է, բայց մորգինը չէ, չեմ ուզում ասեմ որդեի սառնարաններն է, բայց որ մորգում չի, ոչ մի բան պաշտաճ չի, իմաց չեն կազմակերպում ամեն ինչ, ասենք որ մտածում են, որ մենք ենք բերել, մենք տեղյակ ենք, ինչ ենք բերել, մեզի չեն կարող, արդեն կոպիտ ասած վրստեն աղբյուր, այսօր ամեն ինչ ենք ասած ման են գալի, մենք ես ենք անում, մենք ենք անում, բայց ոչ մի բան չեն անում աղբեր այս մարդիկ, ասում են մեկի ոտի թաթն է բան եղել, բայց այդ մարդը մի ոտանի չի, մենք ենք բերել այդ մարդը, երկու ոտ ունի, ուր է մնացած ոտը, ու ասում են մի հատ ոտի թաթ է եղել, բայց չեն ասում, որ այդ ոտի թաթը այնի ոտը, որ չեն տվել դենկա, չեն արել, այսքան մաս են կտրում ոսկորից, ուղարկում են դենկա, բայց այնի ոտից չէ, ինչ իմանաս աղբեր են ոտին է թե չէ, ու այս էս լուրջ չեն վերաբերում դենկաների, ու ընկել ենք մենք դրանց հետևից, որ այսօր մենք պտի մորգ մտնենք, մեզ ասում են ընդել չի, խիչ եք տեղյակ պա, մնացած մորգերից տեղյակ եք, այդ մի մորգը բա ինչ եղա, որտեղ մենք ման ենք գալի մի հատ պարկ, որի մեջ դրել ենք 3 գանգ ու այդ պարկը չկա, ու մեզի միջև այդ մանգալը, որ մենք որոշել ենք պտի մորգերով ֆռանք, որ մենք ենք բերել մեր բերած ոսկորները, մասուկները նայենք, ու այսօր 5 հատ գտել ենք գանգ ու 3 հատը, որ պետք է մենք այս միածին մանգանք այդ պարկի հետ կապված ու չկա, այդ պարկը ասին Հերացի են տարել, հիմա մենք վաղ ուզում ենք գնանք Հերացի նայենք ու դենկաներին, որը որ արդեն կոդա կորում է, դել ձեզ ասեմ, որտեվ հաստատվում է 019 կոդ, որը հայտաբերվում է Ջաբրայել եսին որդեից, բայց այտենց բան բացառվում է, իսկ վաղ այդ երեք այդ կոդը չկա ախպեր ցուցակներին, ո՞նց հասկնանք այդ, ասենք մենք լուրջ վերաբերվենք Հերացի դենկաներին, ես ասենք արդեն գիտեք ոնց է, որ ասենք դաժե անգամ են տղեկը, որը որ զոհվել են, դաժե մարսուկներն է, այնքանով լուրջ չեն բանանը, որ ասենք գոնե այդ մարսուկները ոսկորները մաքրեն, որ դնենք հողի տակ, ցեխոտ ոնց բերել են, այտենց է կա պարկը, այդքան անձամբ եք այսքան տեսել, անձամբ ես բացել եմ պարկերը իմ ձեռով, ես իմ ձեռով իմ դրանց գլոխը նորից վերցրել եմ գանգին ձեռի մեջ, ոնց ցեխոտ դրել ենք, այտենց ցեխոտ դրած, ասենք մենք ենք ուզում ինչ որ շորով մաքրենք այդ ոսկորը, որտեղ տղեկի հերոսներն են, որը որ զոհվել են, բայց ասենք այս կեղտերը լուրջ չեն վերաբերվում արդեն, ասենք ում դիմենք այդ հարցով, որ մեր հարցերին պատասխանեն, այսքան բան ունեմ ասելու, պրոստա այն որ իրանք զգուշանան, կյանքում ինչ ունեն կորցրել են, թող իրանք զգուշանան, իրանք չկորցնես կյանքում ամեն ինչ, ասենք ես ոնց լուրջ վերաբերվում այդ մարդկանց, ասացին էլի, բերեք իրար ճիշտ հասկանանք, այսօր մարդիկ դենկայով որոշում են այս մարդը զոհվել է, բայց զոհվել է, բադու խես սխալմունք անում, լավ վրիպեցին է զորքը, վրիպումով է մահացել, վրիպել է կակոյ մի հատ գեներալ, որը որ են զորքին տարավ ու մեզի պատճառաբանը ասում է վրիպել են, բայց հիմա վրիպում եք աղբեր դենկան, չեմ հասկանում, ասենք մենք գնանք պատերան, գնանք դիակ բերենք, եսան բայց դուք ինչի՞ մարեք այ ոչխարն, ինչի՞ մարեք աղբեր, պաշտպանության նախարարություն կա, եսի միշ կա, հա ինչի՞ մարեք աղբեր, նստած աշխատավար չեք ստանում, պարավատնիկ են դնում, գնում ասում է դիակ չէ, եստե բան չէ, քանի որ հետո ես եմ մտնում փոս եմ գտնում, բայց ինչի՞ մարես մտե այ ոչխար,
Ուրիշ բան չունեմ ավել ասել։ Մի ճշտում, հա, նշեցիք 5 կան գա, հա, եղե որ դուք եք։ 8 կան։ Մենք ենք մեր ձեռով դրել։ Հիմա 3-ը պետք է ելնի։ Հիմա ընդհանուր 8-ից քանիցն է որ հաստատվել են, ուտվել են, հանձվել են հարազատներին հուղար։ Չի հաստատվել, քանի որ ասեմ ձեզ, չեն զբաղվել գանգի դենկա։ Այսինքն 8-ից որևէ մեկը։ Նոր են վերցնում, Նարեկ ջան, հունվարի 11-ից դենկան տվել ենք։ Նոր են հաստատում աղբեր, նոր են վերցնում, որ կարելի է այդ տղեկին ատամից տված։ Դե ասենք իրանք ականջ, մենք ենք ատամից օգնել ենք, որ հանեն այդ ատամը, ուղարկենք դենկա, ու իրանք միջև էլ ասում են գլոխ չկա աղբեր ստեղ։ Ասենք եթե պետք է մենք էլ անենք, բայց ոչխարին չի մարեն աղբեր։ Ինչի՞ մարեն։ Ես պետք է նորից գնամ իմ դրաս պարկի մեջից, հանեմ ոսկորները, դնեմ նայեմ, հետո ասում եմ պատրիարքի մասնակիցը խախտվել է, բայց չխախտվես աղբեր։ Բան չունեմ ասելու աղբեր ես։ Քո լուրջ վերաբերվեն այս հարցին, որովհետև արդեն իրաց, գիտես ինչ նման է, պան, արհամարելով։ Եթե պետք է ասենք այս զովաս տղեկին, դաժե այդ ոսկորները ցեխոս դրա, ղրկեք մենք կլվանք աղբեր, մենք կլվանք, կդնենք դագաղի մեջ, կդնենք փոսի մեջ աղբեր։ Ձեզի տես մի պայ, կայ ոչխարներ արա։ Կարող է ասեն՝ նա դոտ ունեք, եկեք վերցրեք, 10 օր հետո զանգեն, ասեք՝ նա ձեր ունեք ու սենց ընկեր, մենք ամեն օր չենք եթալու հերացին ոսկոր վերցնենք, ասենք սպասեք, մենք հասկանանք օբշի դիակը հավաքեն նոր, իսկ այդ հավաքելու հետ կապված ասում եմ ձեզ, ոնց պալատկեն բացել ենք այդ պարկը, ոնց դրել ենք, այտենց է, իրանք պարտավոր են, չէ՞, դիակը հավաքեն, հասկանան, բայց այտենց բան չի արի, աղբեր, ես փաստ ասում եմ, եթե չեք հավատում, գնանք մորգ բացեմ, տեսեք, որ այդ դիակին չեն կպե, աղբեր, ոնց դրել ենք, այտենց մնում է, իրանք պետք է հավաքեն հյուսվածներով ցելի, չէ՞, որ հասկանան, զողվածը ցելի դիակ ունի, թե չէ, մասնու, ոչի բան չեն անում, աղբեր, իրար վրա լսրած պալատկեքով աղբեր, ոնց կա տենց էլի, ասենք այդ տղեկը սրանց համար գնան զոհվեն, ափսոս էլի, շատ ափսոս, սրանք պետք է գնան սատկեն, ընդ է սատկեն, ոչ թե զոհվեն, որ հասկանեն այս տղեկի ղադրը։ Հիմա փաստացի այս պահին էջ միացնի դիայերձանում չկան էլ մարմինը, որ մեզի ասին հերացի են կարա, մենք ուզում ենք այսօր, հա, այսօր մի կես ժամ առաջ ուզում եք գնայ, ասենք Արտաշատի մորգն է, Մասիսի սաղ նայել եմ, ուզում ենք գնանք Էշմիածինն էլ բացենք էլի, մենք որ չենք վստահ, մենք որ ինչ դրել ենք, մենք գիտենք ինչ մարսուկ ենք դրել, որտեղ մենք մեր ձեռով ենք հավաքել մեր տղեկի մարսուկները, բայց հիմա ինչ որ վերաբերվում է, մենք գնանք Էշմիածինն ենք, մեզ ասում են ստեյ չի, տարել ենք հերացի, իսկ այն քնիչի հետ, որը որ մեզ ասում է կարող է գնալ բան նայել, չէ՞, քնչականից, ինքը նորա հասկանում, որ այդ Էշմիածինինը հերացի է, բանը հերացի են տարել, բա դու ախպեր, դու կուրսի չես վավշես գործից, եթե դու ես քննում ես գործը, ասենք գիտեք ոնց, որտեղ մատերի արանքով արդեն նայեն, որտեղ գիտեք ոնց, արդեն մեր համբերությունն էլ ալից, եթե պետք եղա վնաստալու, ես ինձ վնաս կտամ, որտեղ սենց չեն անում, զուտ տղեկի պատվի համար, որտեղ այդ տղեկ չեն էլի, որ իրանք պետք գնան զոհվեն ու իրան սենց իրար վրա լսնեն կամ հողոտ ցեխոտ նորից դնեն հողին, հրա դու կենթանի չի կարա, մարդիկ են, որը որ զոհվել են անուն հայրենիքի, եթե պետք դուք իրանց այդ վարդեք այտենց, մենք ունենք ձեր այդ ավելի վատ վարդում։ Իսկ հարցվեցիք ինչով ապայմանված, որ մինչև այդ պահը, հա, այդ նման հողոտ վիճակում է եղել, ինչ պատասխանեցիք։ Կներեք, բայց այդ մարդը ընդեղ չէր, որի որ պետք է հարց տանք, չենք տվել։ Ուզում եմ մենք մեր աշկերտ իրանք չեն պատկերացնում, Նարեկ ջան, որ իրանք մտածում են փակ դագաղով են տալի, բան, մենք կարող այդքան չտնանք, ես այդքանը լավ գիտակցում եմ, որ իրանք եթե լուրջ վերաբերվեն առաջին այդ փոսը շուտ կգտնեին, որ փոսը գտել են, երկրորդը որ մենք որպես պատերազմի մասնակից են, անհայտ կորացի եղբայրը, նույնը մեր գարո, մենք իրար հետ նորից գնում ենք, փոսը գտնում ենք, իրար հետ փոսը քանդում, հանում ենք դիակները, բերում ենք ու հասկանում ենք, որ իրանք լուրջ չեն վերաբերվում կոնկրետ այդ գործողություններին, մտածում են, որ մենք կարող է այտենց մի քիչ կոդրվենք, բան ու չգնանք այդ հարցերով, իրանք նա դիշով փակ դագաղ կտան, չենք տեսնա մենք մեջը ինչա ցեխոտական կեղտոտեն խոսքի ոսկորները, բայց իրանք չեն մտածում, որ մենք կարող այդքան խորանային գնանք նորից պարկեր բացենք, մենք բացել ենք արդեն, տեսել ենք, բայց իրականությունն ենք ասում, որ այ կեղտը դեռ խեղը տենց անում, ինչի՞ համար, ասենք կարելի է, չէ, ասենք այդ ոսկորը մաքսել ինչ-որ չափով հողը թափել դնել, խեղը տենց անում, արի ջան, ասենք ինչի՞ համար էս պետության, էս պետության համար պետք գնան զոհվեն, որ իրանց հետ ասենք սենց վարվեն, հետո ինչ որ մարսուկա գոնե մաքրեք այդ տղեն, արժանի է դրա, ինքը հերոս է, այս պատերազմին ինքը զոհվել է անուն հայրենիքի, անուն այս ոչխարների, բայց ոչ մեկը դրան որ չի զբաղվում, պարզ ասում եմ, ես էլի կարամ ասեմ, մորգերի հետ կապված, հերացի հետ կապված լուրջ չեն վերաբերվում,
Հիմա ի՞նչ եք պատրաստվում անել վաղը ձեր քայլերը, հա, ի՞նչ եք։ Վաղը գնանք հերացի հետ կապված յարդները։ Մենք ուզում ենք, որ նորից մեր պարկերը մենք բացենք, ես անձամ կբացեմ ու կտամ են ոսկորները, թո նորից տանեն դենկա, որտև կա լիքը ձեռներ, լիքը կա ոտքեր, որը որ դենկա չի արվում։ Ու ես ականատեսում եղել, որ ցելի ոտը դրածը պարկին է։ Ու ասում են, այդ մարդու մի հատ ոտ ա եղել, մի հատ ձեռ է կարմար արդեն։ Ասենք ցելի մարդու ցելի մասերը կա, հա ցելի էլի, մազ կա ախպեր, եթե ասենք գիտակից մարդը, որ գիտակցում ա, մազից կարելի ա ավելի շուտ վերցնել, մազը կա չեն վերցնում։ Բա ասենք դրանց ինչին լուրջ վերաբերվեց, որ հարց ես տալի, քննիչը չի կարող հարցը պատասխանել, ասում ա կետաս կտենաս, բա ինչ ասես իրանց։ Ուղի որ ես պարզ ասում եմ, այսօր ինչ ունենք կորցել, կորցել ենք, աստված հեռու տանի, որ մենք սկսենք իրանց հանդեպ վատ պահելը, լավ չի ստացվի։ Ես խոստանում եմ, էլի, որ ես էլ եմ պատերազմի գնացի, ուտենում եմ հիմա, ասենք, ժողովրդի պահվածքը, որ այսօր անհայտ կորածներ կան, բայց այսօր անհայտ կորածի ցավով մենակ իր հարազատն է տարապում, ու այդ անհայտը չի գնացել մենակ իր հարազատի համար, գնացել է սաղազգի համար։ Բայց այսօր ծնողն է գնում, դուռը ծեծում, խնդրում եմ, ի՞նչ տեղեկություն եք, բայց դի պետք է պետությունը անի։ Ասենք ծնողը խի պետք գնա, թուղթը ձեռը, նկարը ձեռը, ասի էսի մեր երեխան է, դի պետք է պետությունը անի, որտեվ պետությունը տարել է այդ երեխուն, տարել, ոչ թե մերն ու հերն են ձեռից բռնե տարել, բայց այսօր հերն ու մերն են դուռը ծեծում, խնդրում աղաչում, որ ախպեր, իմ երեխան ուր դե՞ է, բայց այդ ոչխար նախարարություն, ԿԳԲ, սաղասեմ, ազգային ավտո, խի՞ չեք զբաղվում, ախպեր, խի՞ պետք է մեր այդ հլացելով նկարը ձեռը երեխուն խնդրի տենա որտեղ է։ Ուրիշ բան չունեմ ավելացնելու, բայց շատ ափսոս, որ այս պետության համար այսքան տղա զոհվել է։ Ուրիշ բան չունեմ ավելացնելու։